մենք 600 զանգվածով գնում ենք դեպի եկեղեցի։ Փողոցի անունը Դավիթ Բեկ է։ Մի հատ նայեք Արարատին։ Այստեղից ամենագեղեցիկն է ինքը, այդ մեծ, այդպես շատ երևում է, բայց մշուշի մեջ է, ափսոս։ Շատ լավ տեղ է եկեղեցին, չէ՞ կանաց։ Այդպես մեծ տարածք է պետք էլի եկեղեցունը, ինձ այդպես ապրում, չգիտեմ։ Այստեղից թեքվում ենք 5-րդ զանգված։ Մտակիր ուրվագիծ ունի ես մեր եկեղեցին։ Ես ծառերի միջով առաջի պահը, որ մոտ են նսից, որ Արարատը լինի, մեծ Արարատը, Մասիսը։ Սուրբ Սարգիս եկեղեցին ասա։ Բարերարի անունն էլ էր Սարգիս Արմեն։ Ամերիկա հայ էր Սարգիսը, Բարերարը։ Ազգանունը ցավոք սրտի չեմ հիշում։ Սիրուն այստեղից, ափսոս, լրիվ չի երևում, բայց կարող է, եթե արևը մար գնա, ավելի ուրվագից երևա, տենց, պարս։ Այստեղ այգին արդեն լրիվ մերկացել է այս մասը, տես թփերը։ Մի գնանք մտնենք ներս, սե պանդուսներ են, չէ, բացի աստիճաններից պանդուսը լսրկաց։ Ես եկեղեցում հոգե հանգիստ էին մանցկացում, չէ, չենք մտնում, եկեք գնանք մեր եկեղեց առաջի զանգվածի։ Ես մեր առջիվ Դավիթ Բեկ փողոցն է, մի քիչ առաջ մենք Լենգիտ փողոցով գնում։ Իսկ այն հեռվում կորպուսները, ռազմական ակադեմիան է։ Դե Արմենանի շուտ գնանք, այնտեղ չփակվի էլի։ Սա 5-րդ մասիվն է, այն Արմենի կամերայի ցույց է տալիս։ Ես բոլորը ճանապարհի կողքը 5-րդ զանգվածն է, դեռ 5-րդը։ Սա արդեն 6-րդ զանգվածն է, այս շենքը ես չէի տեսել։ Ավանքով շինանյութի ձյան, ամեստեղ այդյան, ամեստեղ շինանյութ, ամնաց է։ Դե սա կիսեցին, ես խանութը բաժանեցին մի քանի մասի, տարբեր պրոֆիլի, Ծիրան սուպերմարկետ են դարձրել։ Չորուր ձանգվածն է, ես նոր շենքա, տեսում մենք։
լավա փորձում աստրեցին։ Ունակ Աբովյան փողոցի Սուրբ Աննա ժամը 6-ին արդեն փակալին։ Դուսալ կարողա 6-ին փակին, 6-ին 10-ին ճապակաս։ Արի գնանք կարողա ներս մեր կարելի ավարել, թե չէ։ Տեսնենք մյա, չէ։ Մենք մի քանի անգամ ցույց ենք տվել ամբողջ այս եկեղեցու կոմպլեքսը։ Շատ գեղեցիկ է, փոքր եկեղեցի է, բայց շատ ինձ միշտ դուր է եկել այս եկեղեցին։ Ինձ կամերային է, էլի մի ձևի։ Ավելի ես քեզ զգում Աստծո հետ։ Այստեղ չի կարելի վառել մամերը, գնանք դուրս առնենք։ Այսքան այսօր Արմենի կողմից լավ մնաք, իմ կողմից էլ ստեսություն ձեզ։Բայց կարողա ցավ վերանուն բացել։ Արմենել ասեց տեսցուն ձեզ, համ լավ մնաք ասեց, համ տեսցուն ես անգամ, ու ծիտիկներն են ձեզ ասում ես տեսցուն։ Օրը վերջացավ, ափսոստում չենք հասցնի արդեն, իսկ միգուցե հասցնենք։ Սենց կարմիր մայրամուտը երբեք չի եղել։ Ես վաղվա օրը ինչ կբերի մեզ, ինչ եղանակ ես կարմիր մայրամուտով։
Բայց ողջույն։ Ժամը 10-ից անց է, Արմենը վերջապես խոսեց։ Այո։ Մարդը երկուսով է։ Մոստըս վերադարձվեցին։ Եկե երիտասարդները չեն հասկանա, ինչ եմ ասում։ Ամենաշատը իմպլանտ խոսքի իմանան երիտասարդները, բայց հասակավորները հասկացան ինձ թվում է, ինչի մասին է խոսքը։ Այսօր, որ անցնում էի ազգային ժողովը նկարեցի, ինձ մեքենայից թվաց, որ փագ է դարպասը, շատ զարմացա, հետո մտածի երևի սխալվել եմ։ Բայց հիմա եկանք, պարզեցինք, այստեղ աշխատանքներ էր կատարվում, այս ծառերի բանը ինքը կտրում։ Այսօր փագ է եղել, թե չէ միշտ բաց է, առավոտվա 10-ից մինչև 10-ը, հա։ Այս էլ է աշխատանքների հետևանքը։ Ծառերը թարմացնում են, գոնե մեր ծառն էլ թարմացնում են, էլի մի օր։ Հա, էլի մեր դա ինչ է, մեծ։ Արդեն դուրեն հարց։ Արարատը բաց է։ Չորացած ինչու՞ դիսա չէ։ Ակադեմիան։ Այս փողոցյանը կարող է հիշես։ Սիլվա Կապուտիկյան։ Չէ, Անայի ջան, Սիլվա Կապուտիկյանը։ Այն վերևի Խաչմերուկն է, այն կողմը Սիլվա Կապուտիկյանն է, մեր կողմը Դեմերչյան։ Ոայ, չեմ հիշում ուրեմն։ Իսկ դու հիշում ես։ Բա երկե։ Դես, այլ։ Վիկտոր Ամբարսյանի տունն է այստեղ։ Այստեղ։ Իսկ այս փողոցը առաջիկայում Սերգեյ Մերգելյանն է։ Այս մեկը Վիկտոր Ամբարսյանն էր։ Մեջտեղի երկուսը չեմ հիշում։ Մեկը Ֆադեյ Տաճատիչն էր, Սարգսյանը։ Մյուսը չեմ հիշում, իսկ չորրորդը Մերգելյանը, որի անունով ժողովրդի ինստիտուտը դերել է։ Այս ժողովրդը երբեք չի սխալվում, գիտի ինչ անում։ Սա Գալոյան եղբայրների անունից։ Իսկ մենք չողջունենք մեր ծանոթին։ Վայ ճիշտ է, Նիկիտա ջան, ողջույն։ Ողջույն Նիկիտա։ Ասենք հա է։ Մերգելյանի որդին է Նիկիտա, որը հիմա Ամերիկայում է բնակվում։ Դե նստենք, գնանք։ Գնանք։ Շարժվեցինք ազգային ժողովից։ Բաղրամյան փողոցով, այն երկը ո՞նց է, դու ինձ բա։ Բաղրամյան փողոցով համրակայլ։ Այդ խոսքն է ուզում։ Սիրահար։ Այս մասի շենքերը բոլորը լավն են, շատ են դուրս գալիս։ Հա, բայց ոչ ոս մթանը։ Դե իհարկե։ Սահմանադրական դատարաններ, ու մոտենում ենք Մոսկովյանի հետ Խաչմերուկին։ 10-ից 20 հիմա է, Անայից սխալ ասեցինք ընդեղ, հա, ոչ, 10-ից 20 է հիմա։ Ես էլ Մոսկովյանը, այն հերոներում էլ Ֆրանսիայի հրապարակ, ինչ-որ, Ֆրանսիայի հրապարակը, սենց ժողովրդագնում գալի։ Այո։ Ստեղ սենց խանութ է, սուպերմարկետ, Էվրիկա։ Գնացինք, մեր լույսը տվեց։ Մոսկովյան։ Այո։ Այս կողմը Կասկադն է։ Կասկադը մենք որ գնում էինք, ունենց դատարկ էր, չէ՞, անսովոր։ Հա, համարեմարդ չկար։ Ոչ էդ կաֆեները բաց կան, ոչ էդ երաժշտություն կա, ոչ մարդկան ձայները կան։ Ու Մաշտոց պողոտա, ասենք, սա հետնովա դպրոցը, Ադրիի շենքը։ Մաշտոցը վերևենք բարձրանում, անցանք Իսահակյան փողոցը, Խաչմերուկը Մաշտոցի է, սա կինոնայելին է, կողքը է Տաշերտիցը։ Ու զանգ տվեցին մեզ,
Լավ մնա։ Սա չվերջացրած հյուրանոցն է։ Այո։ Եվ մենք հրաժեշտ ենք ձեզ տալիս, տեսցուն ձեզ։ Տեսցուն ձեզ։ Հաստատ Արմենն է քնելու։ Հա, քնելուց առաջ, մի քիչ առաջ ենք ընդեր։ Եկա, եկա։ Բայց մեկա քնելուց առաջ անպայման պետքա զանգ տա։